Ես նաև հետընթաց դա է խաղում։ Ես պիտի ասեմ, որ խաղաղության պայմանագրի մեր խմբագրումներում ամբողջ բովանդակությունը կառուցված է այն երեք սկզբունքների հիման վրա, որոնք համաձայնեցվել են Ադրբեջանի և Հայաստանի միջև։ Իհարկե Ադրբեջանը փորձում է հետ քայլ անել այդ սկզբունքներից և որոշակի դետալներ փոխելով խախտել այդ սկզբունքների տրամաբանությունը, բայց այնուամենայնիվ մեր պնդումն այն է, որ այդ երեք սկզբունքների շրջանակներում պետք է համաձայնագիրը ուրեմն ստորագրվի և տեքստը պիտի այդ շրջանակներում կազմվի, այդ թվում և դուք նշեցիք օրինակ կոմունիկացիաների վերաբերյալ, որ չորս սկզբունքները, որ ապաշրջափակման վերաբերյալ կան, սուվերենությունը, ինքնիշխանությունը, հավասարությունը և փոխադարձությունը պետք է արձանագրված լինել համաձայնագրում։ Օրքան, տարեվերջին հայկական կողմը պաշտոնյաները շատ այսպես մեծ հույսեր ունեին, որ այս տարի ստորագրում կլինի կառուցման պայմանագրի։ Հիմա այդ հույսերը իդերևելել են, թե նույն ձևի պահպանվում։ Չէ, հույսերը պահպանվում են, բայց ինչպես միշտ հայկական կողմը բաց է, հա, այդ խոսակցությանը և հարցերը, նույնիսկ ամենաբարդ հարցերը աշխատանքային մակարդակում, բանակցությունների ընթացքում քննարկելուն, և այստեղ իսկապես խնդիրը Ադրբեջանի վարքագիծն է և բանակցությունների սեղան վերադառնալու կառուցողական դիրքորոշումներ ձևավորելու մեջ է խնդիրը, երբ որ դա տեղի ունենա, ապա իհարկե հույս կա, որ մոտ ապագայում հնարավոր կլինի դա անել։ Պարոն Խանդանյան, երեկ առաջ Միրզոյանը նորից ասել է այսպես վերահսկման ռազմական, այսպես բալանսի վերահսկման մասին է խոսել, նաև չհարձակվելու, բայց մենք նշում ենք, որ Ադրբեջանը անսպառ զինվում է, անընդհատ այսպես այդ խնդիրը կա, երբ նա զինվում է, այսպես այս հայկական կողմից այս պնդումը, որ պետք է վերահսկենք միմյանց այսպես այդ գործընթացը, դա իրատեսական է, և ինչի համար է զինվում վերջ Ադրբեջանը։ Դե իհարկե, եթե մենք մտածում ենք, որ պետք է կայունություն և խաղաղություն հաստատվի տարածաշրջանում, շատ կարևոր կլինի նման քայլը ևս սպառազինությունների վերահսկումը, որի վերաբերյալ հայտարարություններ են հնչել հայկական կողմից և երեք նաև արտգործնախարարի կողմից, և սա նաև սրան արձագանքը ևս ազդակ է արդյոք իսկապես Ադրբեջանը իր այն պաշտոնական հայտարարություններին, և որ պատրաստում է խաղաղության, որ չի պատրաստվում հարձակվել հայ, սրան արձագանքը ևս կարող է ցույց տալ, թե որոնք են Ադրբեջանի իսկական մտադրությունները, բայց տեսեք, աշխարի բոլոր երկրները զինվում են, բայց Հայաստանն էլ է զինվում, բայց մենք գիտենք, որ Հայաստանը զինվում է իր սահմանները պաշտպանելու համար, և նման պայմանագրային շրջանակը, եթե դա տեղի ունենա Հայաստանի և Ադրբեջանի միջև, կարող է գործուն երաշխիք լինել, որպեսզի վստահ լինել, որ երկրները պարազինություններ ձեռք են բերում, պաշտպանվելու նպատակով։ Ադրբեջանը արդեն մերժել է այդ առաջարկը, որը այս ամիսների ընթացքում հնչում է։ Հիմա սա ինչի մասին է խոսում այդ մերժումը։ Դե կրկին դա այդ Ադրբեջանի ոչ կառուցողական պահվածքի մասին է խոսում, և մենք շարունակելու ենք այս գաղափարը հնչեցնել, որովհետև Ադրբեջանն էլ հա իրենց ներքին խոսույթում կամ նաև արտաքին խոսույթում անընդհատ մեր զինվելու մասին է մտահոգություններ բարձրաձայնում, ասելով, որ Հայաստանը շարունակում է տարածքային պահանջներ ունենալ Ադրբեջանի շարժմամբ և այլն և այլն, բայց մեր առաջարկը հենց դրա մասին է, որ մենք անկեղծ ենք մեր դիրքորոշումներին, և եթե դուք ևս անկեղծ եք, ապա պետք է համաձայնվեք դրան։